Հայ հեղափոխական դաշնակցությունը կողմ է կառավարման համակարգն արդյունավետ դարձնելուն, սակայն մտահոգ է, որ մշակույթի և սփյուռքի նախարարությունների օպտիմալացման կամ փակման հարցը հանրային քննարկման չի դրվել։ Եթե օպտիմալացում ասելով հասկանում ենք աշխատողների թվի նվազում, դա անպայման օպտիմալացում չէ, օպտիմալացումը ռեսուրսի համապատասխան բարձրացնել արդյունավետությունը։ Եթե օպտիմալացումը ասեցի փողը գրջադելն է, սա հարցի լուծումը չի։ Սփյուռքի նախարարության փակման հարցով անհանգիստ տրամադրություններ կան նաև սփյուռքում, վստահեցնում է ՀՅԴ Հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի ղեկավարը։ Լավ, սկսեցիք առանց մեր հետ խորհրդակցելու, այսինքն սփյուռքի նախարարություն հաստատվեց, հիմա էլ սփյուռքի նախարարությունը հանում ենք առանց մեր հետ խորհրդակցելու։ Դա անպայման կունենա իր բացասական հետևանքները, անկախ նրանից, որ ճիշտ ինչպես պիտի կարողանա։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հիմնահարցին և բանակցություններին, Կիրո Մանոյանն ասաց, որ իրենք միշտ կարևորել են Արցախի մասնակցությունը բանակցություններին, սակայն դա չպետք է փոխարինի Հայաստանի մասնակցությանը և հակառակը։ Բայց դե ինչպես կարողանա Հայաստանը անմիջապես դա իրականացնել, ես անգեղծ շատ հնարավորություններ չեմ տեսնում, բացի իրական ջնջումից Ադրբեջանի վրա, իսկ այդ իրական ջնշում Ադրբեջանի վրա կլինի Հայաստան և Արցախ հանրապետությունների միջև ռազմաքաղաքական համագործակցության պայմանագրի ստորագրում։ Կիրո Մանոյանը վստահ է, որ Հայաստանը դիվանագիտական միջոցներով միայն մեկ հնարավորություն ունի ազդելու Ադրբեջանի քաղաքականության վրա։ Դա Արցախի հանրապետության ճանաչման ուղղությամբ քայլ անելն է, որից հետո միջազգային հանրությունը կհասկանա հարաբերությունների բնույթը։ Դա համարվում է, այսպես ասենք,